Որև ձեզ։ Մենք այսօր խոսենք Սուրբ Պետրոս Հայրապետի Աբիսողոմ Սարգավագ եւ Վլաս Եպիսկոպոսի մասին։ Այս երեք սուրբերը քրիստոնեության առաջին 3 դարերում գործած քրիստոնեական ամբողջ վկայական հոգին կրող մարդիկ են։ Սուրբ Պետրոս Հայրապետը ամենածանր շրջաններից մեկում Ալեքսանդրիայի աթոռը իրեն ընտրած ժողովրդին վստահված մարդն էր, որը 300-ական թվականներին, հենց 300-ին երբ ընտրվեց, Դիոկլետիանոս կայսեր կողմից սանձազերծված հալածանքի առաջին ալիքը հենց իր վրա ընդունեց։ Եվ դիպար էր, ինչպես Եվսեբիոս կեսարացին է ասում, իր կերպարով իբրև եպիսկոպոս, եւ ոչ միայն իր առաքինի կյանքով, այլ նաեւ Սուրբ Գրքի իմացությամբ, հորդորելով, խնամելով մարդկանց հոգիները եւ հովվելով իբրև իրական հովիվ, քաջ հովիվ։ Եվ 11 տարի ամենածանր պայմաններում հնարավորինս իր հոտը համիահամուռ կերպով պահելու։ Պետրոս Հայրապետի մշտական ուղեկիցն է Աբիսողոմ Սարգավագը եղել, որ ըստ նկարագրության նույնպես խոնարհ ծերունի է եղել, որ անընդհատ իր քարոզներով, իր աղոթքներով, հոգևոր հորդորներով, իր հովվապետի կողքին լինելով համայնքի ամբողջ ժողովրդի սիրելին է եղել եւ նա հատակության պսակը միասին են ընդունել։ Այս շրջանում է, որ երբ վերսկսվեց 311 թվականին քրիստոնեական հալածանքները, հենց իրենք միասնաբար վկայական մահով ցույց տվեցին, որ երբեք Քրիստոսին ուրանալ, նահանջել հնարավոր չէ այն մարդու համար, որ ճանաչել է Քրիստոսի սերը։ Մեր կյանքում մենք տարբեր զանազան հալածանքներ ունենում ենք։ Հալածանքի անգամ առօրյա խնդիրը, երբ մենք դրա մեջ դիտարկում ենք մեր նեղված լինելը։ Հալածանքի ամեն անգամ որևէ մեկի կողմից քրիստոնեության նկատմամբ հեգնական, ծաղրական վերաբերմունքը, եւ եթե մենք քիչ ինֆորմացիա ունենք պաշտպանելու այն ինչին, որ մենք հավատում ենք, հաճախ սրտնեղության մեջ կարող ենք դիտարկել, ինչքանով է մեր վիճակը ճիշտ, ինչքանով այդ մարդուն մենք չկարողացանք պատասխան տալ, եւ հաճախ դա էլ հալածանքի վիճակ կարող է դիտարկվել։ Հալածանքը երբ մեր խոնարհության պատճառով հաճախ կարող են մարդիկ չարաշահել, եւ հաճախ մենք կարող ենք տեսնել, որ սիրո դիմաց ապելություն պատասխան ունենալով կրկին սիրող մարդը չպիտի նահանջի եւ սրա մեջ դիտարկի քրիստոսանմանության այն կարևոր դասը, որ մշտապես տալով է արտահայտվում, եւ ակնկալությունը ոչ թե մարդկանցից է, այլ Աստծուց, եւ ամեն անգամ ինչքան շատ տրվեց, այնքան Աստծուց պիտի ստանա մարդը։ Հետեւաբար այս սուրբ գեղեցիկ լուսավոր կերպարների միջով մենք ունենք հստակ քրիստոնեության մեջ մաքուր, սուրբ, ուրախ լինելու նաև կոչումը, ուղերձը, եւ երբեք չկոտրվելու հալածանքներից, որոնց համար եթե պետք է անգամ մինչև մահ քայլել է պետք։ Եվ ինչպես Պողոս Առաքյալն է ասում Տիմոթեոսին ուղված նամակում, նրանք, ովքեր իրենց անձը նվիրում են Աստված պաշտության, պիտի հալածվեն։ Եվ հետեւաբար, եթե մենք նվիրվում ենք այս կարևոր ճանապարհին քայլելու, ուրեմն իմանանք, որ Քրիստոսին, եթե հալածեցին, մեզ էլ պիտի հալածեն։ Բայց հնարավորինս սրա մեջ, այդ հալածանքի միջոցով կրկին սեր տարածել անգամ այն մարդկանց մեջ, ովքեր հալածում են։ Վլաս եպիսկոպոսը Սեբաստիայում է ինքը պաշտոնավորել, եւ Սեբաստիայի եպիսկոպոսն է եղել։ Վլաս հունարեն կամ լատիներեն իր տարադարձությամբ, եթե փորձենք արտասանել, Բլասիոս կամ ֆրանսական բլեզ անվան տեսակն է, եւ միջնադարի ամենահայտնի եւ ճանաչված ու սիրված սուրբերից է, եւ հայտնի է, որ ինքը իր փիլիսոփայական եւ բժշկական կրթությունը նախապես հենց ամբողջությամբ քրիստոնեական գաղափարներով ոգևորված լինելով գործադրել է մարդկանց օգնելու համար։ Եվ երբ արդեն հասունացել էր միտքի մոտ քաշվելու անապատ, քաշվելու առանձին, ճգնելու, աղոթելու, մահանում է Սեբաստիայի եպիսկոպոսը, եւ ժողովուրդը իրեն ընտրում է իբրև իր հովիվ։ Եվ այդ շրջանում եւս տարածված քրիստոնական հալածանքներին ինքը փորձում է շատ ավելի մեղմ կերպով, հնարավորինս քիչ զոհերի գնով այդ հալածանքներից դուրս գալ, եւ հորդորում է քրիստոնյաներին հնարավորինս հեռու մնալ փախումներից, հեռու մնալ մարդաշատ վայրերից, եւ անգամ հորդորում է լեռներ քաշվել։ Եվ ինքն էլ քաշվում է մոտակա Սեբաստիայի մոտակա լեռան մոտ, լճին մոտ, եւ ճգնում է այնտեղ։ Սակայն կուսակալը ի վերջո իմանում է իր տեղը, եւ զինվորներով ձերբակալում են իրեն։
Խաղակ դեռ չմտած, հենց քաղաքի մոտ մի կին է մոտենում եւ լացակումած խնդրում իրեն իր մեռած որդուն բժշկել, այն որդուն, որին գրկած էր, պահում նա։ Եվ հենց տեղում Վլաս եպիսկոպոսի աղոթքը, որտեղ ցույց տուր իրականում թե ով է կյանքի մահվան Տերը, եւ արդյունքը չի ուշանում, հենց իրենց աչքի առաջ տեսնում են, որ մահացած զավակը, որը պատմում են հստակ, որ ձկան փուշն իր կոկորդում մնացել էր եւ մահացել էր դրա արդյունքում, կենթանանում է մոր գրկում։ Եվ սա էր թերևս կապվում նաեւ միջնադարում, որ հատկապես նրանք, ովքեր կոկորդի խնդիր ունեին, կոկորդի հիվանդությամբ տանջվող տարապող մարդիկ էին, հաճախ Սուրբ Վլասի բարեխոսությամբ էին Աստծուն խնդրում, որպեսզի Տեր Աստված իրենց օգնի և բժշկի։ Եվ հայտնի է նաև, որ երբ իրեն տանում են հալածանքների, արդեն կտտանքների, ասում են, որ անմահ աստվածներին զոհ մատուցիր, եւ ինքը ասում է, ինչու եք անմահ աստվածներ կոչում նրանց, ում որ մենք տևեր ենք անվանում։ Միակ աստված կա, որին կարող ենք անմահ հավիտենական կոչել, որին պաշտողը ես եմ եւ չեմ հրաժարվի երբեւե իրեն պաշտելուց։ Եվ պատմում են, որ իր տանջանքներին անգամ այն զախկումը, որ արեցին, թե որևէ մեկը լիներ թերևս մարդկայինորեն դիմանալու չէր կարող, բայց իր դեմքի ժպիտը եւ պայծառությունը անգամ զինաթափ է անում իրեն տանջողներին։ Եվ ասում են, որ 7 կանայք կային, որոնք հիվանդ էին եւ իր արյամբ լվացվում էին, այդ վերքերին էին քսում եւ բժշկվում են։ Անգամ այդ տարապանքի տանջանքի կտանքի մեջ ուրիշին օգտակար լինելու, հստակ Աստծո գործը իր անձի վրա տեսնելու, այս կարևոր նաեւ մեզ համար օրինակն է իր կյանքի մեջ դիտարկվում։ Եվ վերջո իր նահատակությունը մեզ համար միևնույն է ցույց է տալիս, որ այն Աստված, որ կարող է հարություն տալ մեռյալներին, կարող է մինչև վերջին պահը ժպիտով պահել այն մարդու, որ հստակ գիտակցում է, որ մարտիրոսության է գնում։ Ես հիշում եմ, որ Մայր Թերեզայի քույրերին տրվող Մայր Թերեզայի հստակ հորդորի մեջ մշտապես կա, որ երբեք ժպիտը թող ձեր դեմքից չպակասի։ Եվ ամեն մեկը, որ Աստծո սիրո ճաշակում ունի, երբեք իր հայացքի մեջ ժպիտը չի պակասի, անգամ եթե մարտիրոսական մահվան գնա։ Դու Սուրբ Հայրապետների եւ իրեն Սուրբ Սարգավագի բարեխոսությունը մեզ բոլորիս հետ լինի, որպեսզի հավատքի մեջ ամուր լինենք եւ սրտով ուրախ գոհունակությամբ փառավորենք Աստծուն, ինչ պայմաններում էլ որ մենք լինենք։